մեմորիոտ։ Ես ձեզ չէի ուզում ասել, պարոն Ֆերեգիս, բայց այդ մարդն ուղղակի անտանելի է։ Ստախոսներ ես իմ կյանքում շատ եմ տեսել, բայց այսպիսինը հանդիպում եմ առաջին անգամ։ Ասում է բարև և միաժամանակ ստում է։ Այ քեզ սրիկա։ Գիտեք նա ինձ ինչ ասաց երեկ։ Ոչ։ Իբր ինքը ամուսնացած է և ունի 27 երեխա։ Երբ ես զարմացա և հարցրի, թե ինչպես է պատահել, որ իր կինը այդքան շատ երեխաներ ունի, նա ինձ ասաց, որ իր կինը ծննդաբերում է տարին 3 անգամ։ Եվ ամեն անգամ երյակ։ Այ քեզ ապատկա։ Դա դեռ քիչ է, պարոն Ֆերեգիս, նա համարձակվեց ինձ առաջարկություն անել ապուստանալ իր հետ։ Օ, դա հետաքրքիր է։ Միայն այն պայմանով, եթե ես համաձայնվում եմ դաստիարակել այդ բոլոր 27 երեխաներին։ Ամպատկար, ա? Շատ հետաքրքիր է, շատ։ Պարոն, թույլ կտաք ինձ մեկնել Աֆրիկա։ Ուր? Աֆրիկա։ Պարոն Թոդորոսը սեփական սուզանակ ունի։ Այո, և նա ուզում է ինձ իր հետ տանել Աֆրիկա։ Թույլ կտաք։ Այո, այո, իհարկե։ Շնորհակալություն, պարոն։ Գնա, գնա Աֆրիկա, հիմար աղջիկ։ Ահ, խնդրեմ, պարոն Ֆերեգիս։ Բոլորին խելքը հան է արել։ Դե ինչ բան է, Վրազիդաս։ Հատուկ անթել հեռախոս, պարոն Թոդորոսի համար։ Օհո, անթել։ Այո, անթել և անձայն։ Դրան լավ։ Հա, այդեղ ինչ-որ մի գյուն ձեզ է հացնում։ Ներս հրավիրիթի։ Լսում եմ։ Թոդորոս, Թոդորոս։ Պարոն Ֆերեգիս, վաղ առավոտի թերթեր, նամակներ և հրագրեր։ Հա, տեսեմ։ Խնդրում եմ ձեզ, կարդացեք այսա։ Ինչպես հայտնի դարձան ստույգ աղբյուրներից, նոր մինիստրների թվում նշում են նաև պարոն Ֆերեգիսին։ Օհո։ Եվ այդ ստույգ աղբյուրը Փչան Թոդորոսն է։ Օ, պիպիցա, պիպիցա։ Կարելի է։ Ա, համեցեք, համեցեք, տիկին, համեցեք, բարև ձեզ, բարև ձեզ, համեցեք։ Ես եկել եմ իմ խեղճ նաքերոջ գործով։ Ում գործով։ Հիշում եք։ Խարիլաոսի։ Խարիլաոս, Խարիլաոս։ Պիրեի Մաքսատան Աստիճանավորի։ Խարիլաոս, Խարիլաոս։ Պարոն Ֆերեգիս, ցածել էիք նրան ասենք դատողի պարոն։ Հա, դա։ Այդ գործը հանձնել արել պարոն Թոդորոսը։ Եվ ինչ, դեր չի տեղա փոխել։ Ճիշտ։ Ես 3 անգամ եղա նրա մոտ։ Բայց միթե չի տեղա փոխել։ Արդեն ուշ էր, խեղճը մեր ասում։ Ինչ եք ասում, դիկին խորապես ծավակցում եմ, խնդրեմ համեցեք, նստեցեք, համեցեք, ծավակցում եմ, գիտեք, դա մեծ դժբախտություն է, իհարկե։ Ես եկել եմ նրա գործերը ստանալու, պարոն։ Ահա, գիտեք… Չնարել։ Ինձ գրել են։ Գրել են, սրիկաներ։
Այդպես մի անգամից չվախեցան, որ դուք կարող եք կաթվածահար լինել։ Այս ինչ մարդիկ են ապրում այս քաղաքում, Ռոհդանի, այս ինչ մարդիկ են ապրում Ռոհդանի։ Իսկ դուք որտեղից իմացաք, որ նա մեր են է։ Ինձ հրագրել են, հրագիրեց ես մոտ երյոր։ Ինձ մոտ։ Այո, խնդրում եմ տիկնոջ այլևը չզբաղեցնել, տվեք նրան փաստաթղթերը։ Լսում եմ ձեզ, պարոն Ֆերեկիս, լսում եմ ձեզ, փաստաթղթերը, լսում եմ ձեզ, պարոն Ֆերեկիս, լսում եմ, դուք գիտեք, չէ՞ տիկին, որ մենք ամեն ինչ արեցինք, որպեսզի տեղափոխումը կատարենք, բայց տերը ցանկացավ նրան տեղափոխել հավիտենական օթևը։ Ինչ արած տիկին, ինչ արած, խնդրեմ ձեր փաստաթուղթը, խնդրեմ մեկրոպելերությամբ հարգերենք հանգուցյալի հիշատակը։ Ոտքի, ոտքի։ Չէ, ոտքի։ Սավացում եմ մեր պարտքների հարկե։ Շատ շնորհակալ եմ։ Դա մեն դան նրա պարտքներ, հայցեք, որով։ Շատ շնորհակալ եմ։ Հայցեք, ունեմ, հայցեք։ Ինչ արած, տիկին, ինչ արած, դուրն են կողմը։ Ինչ արած, ինչ արած, ինչ արած, Չրաց։ Պարոն Ֆերեկիս, ես ձեզ խնդրում եմ հաղորդել պարոն Թոդորոսին, որպես ինչ խառնի իր գործերի մեջ։ Երբ նա ստում է, ամեն անգամ վկայակոչում է ինձ, և դրանով սարսափելի վիճակի մեջ է դնում։ Միթե իսկ ինչ է կընկնում սարսափելի վիճակի մեջ, օրիոր։ Որովհետև ես ստել չեմ կարող, պարոն։ Իսկ դուք ընտելացեք, օրիոր, ընտելացեք։ Բայց ես չեմ կարող ընտելանալ, պարոն Ֆերեկիս, երբ ես ստում եմ, ես մի տեսակ շփոթվում եմ, ապշում։ Ոչինչ, մի քանի անգամ կապշեք, հետո կսովորեք։ Դուք ուղղակի անտանելի մարդ եք։ Պիպիցա, պիպիցա։ Շատ անշնոր քաշակերտուի դուրս եկավ այս աղջիկ, պարոն Ֆերեկիս։ Շատ անշնոր, շատ անշնոր։ Թոդորոս սիրելիս, իհարկե, այս ամենը շատ լավ է, բայց կարծում եմ, որ դու այլևս այս հեռախոսից օգտվելու առիթ չես ունենա։ Այսինքն ինչպես է այլևս, դա նոր է բոլորովին։ Այո, բայց որտեղ նա ոչ թե ունի, ոչ ծառ։ Այո, իսկ ինչու ժամանակակից տեխնիկան չպետք է թափանցի քաղաքականության մեջ։ Պարոն Ֆերեկիս, անտել հեռախոս, այո։ Այո, անտել հեռախոս։ Անտել հեռախոս։ Այդ ինչ է։ Մի երիտասարդ Ֆերեկիս։ Ում ինձ։ Ոչ, պարոնին։ Տեսնում եք, պարոն Ֆերեկիս, ես տանջվում եմ, իսկ ծաղկել մնջեր, դուք եք ստանում եմ։ Նա ասաց, որ սա Նիցակից է իձ է։ Լավ, թող իմ գրա։ Աֆրիկա։ Աֆրիկա, Աֆրիկա, Աֆրիկա։ Իմ առաջի։ Այդ ինչ Նիցակից է, ա, պարոն Ֆերեկիս։ Ո, Թոդորոս սիրելիս, երեք Գյորգիի հետ գրանցել էինք կաբարե։ Դրամատուրգները շատ լավ էր։ Ոքր զվարճացա։ Պարոն դեպուտատ։ Այո, այդ կաբարեի երգչուհին Նիցակիցը մոտեցավ մեր սեղանին, ինչ-որ բան խնդրեց ինձանից, բայց ճիշտ ասած չեմ հիշում թե ինչ խնդրեց։ Չեմ հիշում թե ինչ խնդրեց, բայց խոստացա, որ կկատարեմ։ Ինչպես, առանց իմանալու թե ինչ է ուզածը։ Այո, իսկ ինչ կա Ռոհդանի, պարոն Ֆերեկիս,
Pentru mine că costum nertăvec, băi, zi-mă ce că te încep costanul, bro. La ischicină și în abuțiun unii te încep costanul. El nu vine tu că carcavorez. Vate țorel, vate țorel, ce-i cărăm perechis, vate țorel, ce-i vate țorel. Iar că ai mă sinti că nu ce ceni, n-am cărți să faci mic bol. De pas, de pas, de pas, de pas, de pas, de pas, de pas. Aio? Unde ai chița, chița, Theophilus? Anghis. Ima. Nereță, chici pesă să țic, tichin? Nița, chița. Aha, e ca în iercar, nița, chici. Duc hosume, chim, arsna, țuim, asim, tichin. Na, ձեր հարսնացունը։ Այո, իմ հարսնացունը։ Ուրեմն դուք նշանվացեք։ Իհարկե նշանվացեք, միթե դուք չեք ասել, որ ես նշանվացեմ, որով է։ Ահա, ոչ, ոչ։ Չի ասել, Inciu, vor vedea pe un ferechi să merg ca urmă. N-a pet că mi-a spus aici. Bravo! Vreau eu să întâlc ca ura timne. Am șus, tichin, am șus. Ca vor, ești harsanic că ești pe? De, harsanic cilin. Și ce se cilin el nu? Șut cilin. A, de, șut cilin. Șut cilin. De ies gnam, la. Mi de gnam, ca psaric apcige. Nori al artel colegi. Poniță, chița, poniță, chița, poniță. Pațaric arcinche, nori avartel colegi. Aio, poate că era să ignor, avarteți colegi. Niță, chița, artistui. N-artistuie? Aio, artistuie. N-carciuie, n-carciuie. Ghe nici n-carun? Amini, ci ciorte sunt ea, ne-am n-carun. Ապա կապարեք նա իսկ խոստումներ չանես, մի շվար իշկո խոստումները, մի շվար իշկո խոստումները. Բարան ֆերեկ, ես գիրեք ես ինչ։
ce voci mi chiar ce care vă nu nas canal. Duc în ce dărsum să ta hoți pentru, iar de pană, ai psigan, zunec. Da, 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 ce ați vechi. Ești gândat zi ca la cacan biuro. Gâna, gâna tot. Paron, Adisă. Oh, mi-ar ce apes? Ne sunt ricula. Estu-i? No, ince, Agisi ne-i rispasu. Aio, aio, aio. Bărior, bărior, Jama Durețean cu cali se chiște și-a năcvăcea în paronagis. Oho, Jama Durețean. Este se pet că Jose Marlan țin pe tate. Hădre, hai și urtă felu să te rești. Duc mes în nere. Cu s-o nebesc în nere. Pătrem, pătrem, ceau, ceau. Ceau. Lucy, în ce nu șana cum ai să mene? Am zna că în cheanche ies ce-mi harnă. De la la, da în ce mai zic că am biuro. Întreb. E ca n-am zna, pe un perec, ce să-i stea? Ce să-i stea? Întunelul ziului de lui e. Ofca. Palagis del visis. Panagis del visis? Ai tove? Ce gite? Ies eu, ce gite. La, ca-n ce-i stau grap. Lăsume. Ca-n ce-i stau grap, să-i închincem în sumă. Panagis del visis. Aaaa, ave... Шат, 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 шат,
Să desun, Manolis, să desusion, să desun. Na hens nor, zer gorzov, mă dele ministri mod. Na ierevi micici cușana. Uhaki cușana. Se taranzin pe tapete. Tip. Urga. Nu stec în pohchi. Nu stem zer pohchi? Da, zes durci, ganus. Oh, e s-o fac numele lor, da, zes durci, gata, e. Pați, e zes tulip, talis. Ah, tulip, talis. Այսօր, պարոն Թոդորոս, լրացավ ձեր աշխատանքային մեկ ամիսը։ Եվ այդ ժամանակամիջոցում ես շատ զուսպ էի ձեր նկատմամբ, որովհետև ուզում էի կարծիք կազմել ձեր մասին։ Եվ ինչպես կազմեցիք։ Այո։ Այսօր։ Ոչ մի քանի օր առաջ։ Փառքացրու, լավ է, ուշ քան երբեք։ Ես եկա եզրակացության, որ դուք իսկապես հրաշալի մարդ եք, և անկեղծորեն զղջում եմ, որ առաջին շրջանում բարեկամաբար չի հիտրամադրված ձեզ։ Ավելի ստույգ թշնամաբար եք տրամադրված դեպի ինձ։ Ենթադրենք, փոխարենը ես հիմա հիացած եմ։ Ինձ նով? Ձեզ նով? Լուրջ։ Միակամայն, դուք իսկապես սատանավոր անձնավորություն եք։ Տիկին ջենի, դուք ինձ ձեռք եք առնում, տիկին։ Ես պետք է դրանում համոզվեմ, տիկին ջենի։ Ցավոք սրտի, ես շատ անկեղծ եմ խոսում, եթե ես որևէ մեկին տանել չեմ կարող, ապա հայտարարում եմ բացի բաց, հակառակ դեպքում դեռ նույնքան անկեղծ եմ։ Ահա, ուրեմն հիմա դուք ինձ կարողանում եք տանել, և իմ ներկայությունը ձեզ տհաճություն չի պատճառում։ Ու ինչ եք ասում, ինձ թվում է, որ ես ձեզ սկսում եմ համակրել։ Ասացեք ինձ, տիկին Ջենի, ինչ կա ձեր մտքում, հա? Ինչ եք ուզում ասել? Չէ, ոչինչ, ես հենց այնպես, տիկին Ջենի, շարունակ եք, ես հենց այնպես, տիկին Ջենի. Այն օրից, ինչ պաշտոնավարում եք այստեղ, մեր բարեկամների թիվը կարծես կրկնապատկվել է։ Ճիշտ է։ Դուք երևի գիտեք մարդկանց համակրանքը նվաճելու գաղտնիքը, կամ գուցե թալիսման ունեք։ Դուք կրահեցիք, ունեմ թալիսման։ Ես մտածեցի, որ շնորհիվ ձեր ունեցած բազում բարեմաստությունների, դուք պետք է ցնցող հաջողություն ունենաք կանանց շրջանում, ճիշտ է։ Ահա։
գինջենի, ինչի համար են բոլոր այս խոսակցությունները, հա? Ես որևէ վատ բան ասացի՞։ Ոչ, դու ոչ մի վատ բան չասացիք, բայց նման խոսակցությունները կարող են թուրիմացությունների առիթ տալ։ Ահա, այդ դեպքում փոխեք մեր խոսակցությանը։ Ու լավ, եկեք շարունակենք, լավ, շարունակենք մեր խոսակցությունը, գինջենի, շարունակենք։ Ասացեք, պարոն Թոդորոս, դուք կանան սիրում եք։ Իսկ միթե կարելի ասել, բալիկս դու մուրաբա սիրում է։ Ուրեմն սիրում է։ Դրոխտան, իսկ ով կարող է չսիրել կանանց։ Ով կարող է չսիրել կանանց։ Կյանքում հաջողություններ ունեցել է։ Հաջողություններ կանանց մոտ շատ։ Ինչ կա։ Ախ, ձեզ թիվն է հետաքրում։ Խնդրեմ, 20 ամուսնացած կին, 30 ներիացած, 50 բաժանված և 167 անորոշ վիճակի կանայք կային։ Այդ կա շատ։ Եղել են և ուրիշները, բայց նրանց մասին չարժեք ասել։ Դուք ինձ չեք հավատում, դուք ինչ չի։ Օ, ինչ, բայց այդ մեկը հավատում է։ Ինձ թվում է, որ ձեր մեջ խելքից բացի կա ինչ-որ գրավիչ բան, ինչպես ասեմ, ինչ-որ անբացատրելի հմայք։ Անբացատրելի հմայք? Այո, եթե ձեզ այդ մասին ձեր քարգում, թե ես ձեզ, ա։ Ավելի լավ է փոխենք մեր խոսակցությունը։ Ո՞վ, ոչ, ոչ, ինչու փոխենք, սա շատ հարմարնյութ է, եկեք շարունակենք մեր խոսակցությունը, և տեսնենք, թե նա մեզ ուր կհասցնի։ Է, միայն թե… Միայն թե ինչ։ Ես ինքս… Ասացեք, պարոն Թոդորոս, ձեզ ինչպես հաջողվեց հաղթել այդ կանկանանց? Աչքերով. Միայն աչքերով? Այո, պատկերացրեք, ես մի առանձնահատուկ հայացք ունեմ, որին չի դիմանում ոչ մի կին. Երևակ այսեք, այդպիսի հայացքով ես մի անգամ նայեցի մի կույսի, և նա իսկույն է վետ վրայից գցեց փիլոնը։ Իսկ ո՞ն է այդ հայացքը։ Ուզում եք տեսնել այդ հայացքը? Այո, ո՞ն է։ Խնդրեմ, այդ հայացքը… Նայեք աչքերիս, չէ, նայեք աչքերիս… Պետք չէ… Նայեք աչքերիս… Պետք չէ… Ձեզ ինչ է վավ… Չգիտեմ… Ինչ է վավ… Չգիտեմ… Ո, երևի դոզան չափից շատ տվի… Ունիսկովկա, Միկի, գիր, իսկ ախեր ժամանակին եկան կանչին իսկորը։
vina ta ne ce, Titin? Vucinci, iesc spasă. Bă-ți nașut ciga, Titin? Ce-mi cartum? N-ai împărțoc în aceleași hătanchi ministruțiu. Și ceară ce stăgărea musinăs, nrameri ca iuțeam, hatuc o cnacană, zangheler paron perechisin. Ai de iesem, zanghel, Titin. Ah, urămânai duchec, hatuc o cnacană. Iesem, hatuc o cnacană. Ce caro arțioc, meca camel zanghel măran? Duc pântume? Aio! Mi te ies caro gemerge, ai spisit ce cnac, artistul bun. Când vrem, din năstec, năstec, ies iscun, ies ima că zanghel. Mirope, năstec, tichin, ies ima că zanghel. Mirope, tichin, ai spis să-mi... Să-ți apeliți, amu! Cu țepuirea lipsă!
Bine, Carole, pătahel. Băi, ce ai spus, mi-am camit, ies diagnoză ce-am, Carole. Înrajește-ți-o scăne. Căne? Ai de cum? Cânețechi, Brzișc. N-ai scurțaneț. Ai stăt? Ai, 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 schinci, Carole. Pentru îmi duc, am bec, am bec, pentru îmi duc. Este galeri nezmenat, tovești. Când trebuie ducte în corță, ne găsesc ce-mi cam Mai pornați serbața drel? Am în alt vătit zel. E vluc iar de voci, ce așa zic Teofilos? Voci e vitet niciun. E de încă să se iei, bațar va cervurați în boștat mâțună, dar n-ar întem. Duc irovațiec, Teofilos în rând trinsc vrândi miai, ai de cum e te părni hanța închip pahin. Duc ciște, parun a zis, hanța închip pahin pe tine. Teori, parale treaba drățeană, mame!
Teofilosul Mikic Hando de Petke Nragelfin, ha-ha. Aio, Petke, ha-ha. Amitek, Parun Ferechis, bravo! Bravo, triumf! Parun Ferechis, pailunci ar arda să ales parlamentul. Faptă, pailunci! Triumf! Paylunchar, Քաղաքական գործիչներս ստախոսները! Ստախոսները! Այդպես էլ ասացիր? Բար արբա! Եվ ինչ եղավ? Համաշխարային իրարանցում եղավ. Ամբողջ դահլիճը փակվում էր բրավո, բրավո, բրավո! Ինչ է դուր եկավ? Այնել ինչպես դուր եկավ, ժողովրդին միշտ էլ դուր է գալիս, երբ դու քեզ անկեղծ ես ձևացնում. Ես ասացի պարոնայք, եկել է ստի վերջը, սուտը կշտացրել է բոլորին, ժողովուրդը մինչև կոկորդը կուշտ է ստի, վերջապես պետք Պարոն Ֆերեքիս, դու քոքնել եք, հանգստացեք, հանգստացեք, կեցես, բրավո, բրավո, Թոդոր Սիրելիս, այն ճարը, որ ես արտասանեցի, քո գրած ճարերից լավագույնն է. Պարոն Ֆերեքիս, դուք ինձ պատկերացրեք. Նույնիսկ պրեմիեր-մինիստրների ճարերն էլ ուրիշներն են գրում։ Իսկ ինչ էիք կարծում, միթե քաղաքական գործիչ իթիվս ամեն ինչի պետք է զբաղվի նաև ճարեր գրելով, իսկ քարտուղարն ինչի համար է։ Քարտուղարը գրում է, քաղաքական գործիչը արտասանում է։ Իսկ ժողովուրդը ծափահարում է։ Ժողովուրդը ծափահարում է, ժողովրդի պարտականությունը հենց դա է, ծափահարել և քյուարկել, ծափահարել և քյուարկել։ Այ պատճի ասը ձեզ օրինակ, Այստեղ կես համար ոչ պարլամենտ է, ոչ էլ ակադեմիա, որ խոսքերդ քամուն տաս։ Կընտրում եմ կոնկրետ խոսիր, այստեղ տուն է։ Միթե ես իրավացի չեմ, Ջեյնկինը և օժտվածը կանացի բոլոր թունություններով, իսկ Թոդորսը, ինչպես տեսնում ես, գրավիչ տղամարդ։ Լսի, նում այդ ինչ է ստացվում, ես չեմ խանդում, դու ես խանդում։ Դե գիտես ինչ, Ագիս, դու իմ բարեկամն ես, ես քեզ սիրում և հարգում եմ, ես խնդրում եմ այդպիսի խոսակցություն, այլևս իմ տանը չվարեմ։ Լավ, ես միայն ուզում եմ մի բան ասել քեզ, դու ուշադրություն դարձրել ես, որ Ջենին նրան ասում է Թոդորոսիկ։ Նա նրան ասում է պարոն Թոդորոս, Թոդորոսիկ։ Թեոֆիլոս, ես քեզ այստեղ ոչինչ չեմ կարող ձել, եթե ուզում ես որևէ լուրջ բան իմանալ, եկ ինձ հետ ներքև, ես քեզ ներքևում կսպասեմ։ Ինչ էր ուզում ասել, սանդել է ինչ է։ Իսկ ուր է Թոդորոսիկը։
Ica. Ica. Adis, pasi, adis. Părăm ferici să gânați? Hens, nor. Vreau să pesc mic menacă? Așa că arvând când viste hosel. Mă te Bați mi-ai noris, nu-i nici să găse. E că cam chef să hosem, știi, kingeni. Mi te ies mega vorem. Duc din cner, din stacat săric, borbochețic. Este da, e, e, e. Ce duc cei ca să-mi vor ies cahardan, punem. Ce e te ies cahardem, în ce duc ce cahardum. Mi-am tăi mai lurgi. Nică ni ora ra, ce zeci pe smaia ții, duc chici mreați, vai rând ne-i. Prânță de-o n-ai umem, n-ai umem, ce când nu-mi rog. În altă catac ești. Așa am în catac. Mi-arche? Te gândi, nu ești că într-o mi-am înțetat visi catac de rămi ca ni. E zgaiu în marte meu, ce am de ma numai de catac ne-i. E zeci ziul în geni, e zeci paștume. E zlie în cărcopțer, nu cat mamp. Dar s-ar sapeli ghirche, s-ar sapeli ghirche, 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 Inci atât de organizie, poți să mai pară un tadar ăsta. Tu zgești nevi jurnal nerătar, ar fi chișu jurnal? Voci, Tiruhie. Iscuintar. Nu sume, Tiruhie. Duc și afla, vare, țicuri, ne-am vărâm de țictaniți. Ca să vei cuvit un navol, chiar tot erați. De la vare, să amici, a scăța. A scăța, ci, care se... Գեսների ժուրնալները տանեմ եւ ասեմ շնորհակալություն։ Այո։ Այո։ Աֆրիկա։ Որիս Քորիրոշևից քուի պատածեց։ Քորիրոշևից։ Դե ուրեմն ի՞նչ մասին եք մենք խոսում դիքին ջեյի։ Ես պետք է ասեմ ձեզ, պարոն Թոդորոս, որ շատ դժգոհ եմ ձեզնից։ Ինչպես կարող եք այդպես խոսել դուք մորանում եք, որ ես ամուսնացած եմ։ Հետո ինչ, ես ոչ եմ խնդրում, որ դուք ամուսնանաք ինձ հետ։ Ավելի չեք ուզում ինձանից։ Միայն սեր, դիկինջենի, եվ ուրիշ ոչինչ։ Միգուցե ես չպետք է ձեզ հետ այսպես խոսեմ, բայց ես այլ կերպ խոսել չեմ կարող, որովհետև ես ձեզ սիրեցի, ձեզ տեսնելու հենց առաջին պահից։ Չես ատում եմ, առաջին պահին չսիրեցի։ Բայց եկեք անկեղծ լինենք, Ջենի, երբ ես ձեզ ավելի լավ ճանաչեցի, տեսա, որ դուք բացի ձեր գեղեցկությունից օժտված եք նաև մի այլ գեղեցկությամբ, ձեր մեջ կա ինչ-որ մի ավելի վեր, ինչ-որ մի ավելի խոր, ինչ-որ մի ավելի հրաշալի, ինչ-որ մի ավելի լայն բան։ Որքան կանաց եք դուք ասել այդ նույն խոսքերը, պարոն Թոդորոս։ Քիվ ու համրանք չկա դինջի։ Կեցես խոստովանում եմ։ Իսկ ինչու ոչ, ես ես ուր ես ուշում եմ դեսը տանկեր, նել ջենի, ես այս խոսկերը ասել եմ բազմատիվ անգամ, բազմատիվ կանանց, սակայն նրաջին անգամն է, որ ես խոսկերը արդացանում եմ ոչ թե ստախոսի շուրթերը, այլ մի մարդու, որը սիրում է, որը տարապում է, որը տանջվում է, որը անսահմանորեն պաշտում է ձեզ, ջենի։ Ես ինչ կարող եմ պատասխանել, դուք իմ հոգին անհագստացեցիք ձեր խոսքերով, պարոն Թոդորոս, բայց ես էլ պետք է ասեմ ձեզ, որ ես էլ անթարբեր չեմ, որ ես էլ ձեզ եմ համակրում, դե ուրեմն, բայց վախենում եմ, ինչի՞ս եք վախենում, ինչպես ասեմ, վախենում եմ, որ դուք ինձ կվարկապետ եք, ինչ եք ասում, ես այդ մասին ոչ ոքի չեմ ասի, բայց այդ մասին կիմանաք ես եւ դուք, եւ ուրիշ ոչ ոք, ազնիվ խոսք ես ձեզ սիրում եմ, թող ամպրոպ ձայդ Փորձանք բերեցի ես իմ գլխին, դե Թոդորոս քեզ տեսնեմ, Թոդորոս, Թոդորոս քեզ տեսնեմ, Թոդորոս, ուրեմն, ուրեմն, Ագիս նիրավացի է, մի անգամ այն նիրավացի էր Թեոֆիլոս, ես եմ Ագիսի խնդրախոսի քեզ հետ, եթե ինքս ասի այդ մասին դու չէիր հավատա, և ես վճռեցի, որ միայն այս ձևով դու կարող ես վերջապես հասկանալ, թե ինչ մարդ ես փչան Թոդորոսը, որ քեզ այսպես հմայել է. Թոդորոս, տեսար կեզ ինչպես կիմանացրին, ա? Նա ինձ կսես սիրահետել մեր տան շեպքը ոտնելուց ամիշապես է։ Այ, կես ստախոս! Եվ անընդհատ
n-ar ce deputatile nu aleva musin. O jamana că căca, iar dacă hlea ta pușiți, te că duce, iar te deha parla. Verți de vertichin! Când ar mar ce că zungor, ai pe să tume! Tu când ar mar ce că zgum! Am musină șap la vite, te ove ne zaniți să da. Să e cu sirecană, să
ești marită? Unde sună? Aha te incer spasum. Pentru că ești tu de la Istanbul, ce ești tu de la Istanbul?
բայց այնտեղ փողոցում ռասինասուն շտապել է եւ նրան ոչ մի կերպ չեն կարող ուշքի դերել։ Ռասինասուն շտապել, ինչ բան։ Շտապել, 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 ես տեսնում եմ, դուք ոչ մի կերպ չեք կարող բաժանել այստեղից։ Իսկապես, Ջենի, եւ գիտեք ինչ, Ջենի, որտեւ դուք ձեր ստով ինչ տիպեցիք դեզ իսկապես սիրել, Ջենի։ Դուք ինձ բարոն Թոդորոս։ Նորից, Ջենի, դուք նորից եք սկսում։ Ես անկեղծ եմ խոսում, մենք այդպես ասում ենք իրար, Թոդորոս, եւ դուք առաջին անգամ հեռացաք մեր տնից, ես առաջին անգամ, ես հասկացալ եմ, որ կամ ուշքին եմ սիրում ձեզ։ Ջենի, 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 ձեզ տան, ձեզ տան իմ տան հասցեն։ Իհարկե, իհարկե, Ջենի, տան հասցեն, իհարկե, Ջենի, իհարկե, Ջենի, իհարկե, իհարկե, Խնդրեմ, Ջենի, ես անհամբեր, անհամբեր ձեզ կսպասեմ իմ տանը։ Մենք շատ բան ունենք իրար ասելու, Ջենի, շատ բան, շատ բան։ Լսեք, դու դեռ այստեղ ես գնում եմ, ես գնում եմ։